Իրականում հենց հայերի շնորհիվ է, որ ես այժմ կանգնած եմ հոլիվուդյան այս բարձունքի վրա։ Քիանու Ռիվզը պատմել է հայերի ունեցած դերի մասին իր կինո կարիերայում և խոսել առասարակ իր հայ ընկերների մասին ու բացել որոշ փակագծեր, որոնք մինչ այժմ գաղտնի էր պահվում։ Նա պատմել է, թե ինչպես եղավ, որ ինքը հայտնվեց Հոլիվուդում և այս կարգի առաջ գնաց դժվարին ճանապարհում։ Հարգելի բարեկամներ, հաշարարճակ դերասան Քիանու Ռիվզը իր դերասանական կարիերան սկսել է դեռևս 9 տարեկանում, մասնակցելով Սրիկա Յանկիների թատերական արտադրանքում։ 15 տարեկանում խաղացել է Մերկուտոյի դերը Շեքսպիրի Ռոմեո և Ջուլիետ պիեսում։ Էկրանային դեբյուտը կանադական սիտքոմի սերիալներից մեկում էր, սակայն հեռացվելով դպրոցից 17 տարեկանում, նա 3 տարի անց իր ամերիկացի խորթ հոր օգնությամբ տեղափոխվում է Լոս Անջելես։ Ամերիկայում Ռիվզն ապրում է նախկին խորթ հոր Փոլ Աարոնի հետ, ով բեմական ու հեռուստատեսության ռեժիսոր էր։ Վաղ 80-ականներում Ռիվզը հայտնվում է տարբեր գովազներով, որոնցից մեկը Coca-Cola-ի գովազն էր, կարճամետրաժ ֆիլմերում ու բեմադրություններում։ Ռիվզը իր կինոկարիերայի ընթացքում խաղացել է բազմաթիվ դերերում, սակայն համաշխարհային փառք նա վաստակեց բնականաբար «Մատրիցա» ֆիլմում իր մասնակցությամբ։ Բոլորին է հայտնի, թե ինչպիսի համեստ կյանք է վարում Քիանու Ռիվզը։ Նրան շատ հաճախ կարելի է տեսնել փողոցում, հասարակ մարդկանց հետ նստած կամ սնվելիս տարբեր սրճարաններում և երթևեկելիս մետրոներով։ Իսկ թե ինչն է նման բնավորության պատճառը, Քիանու Ռիվզը ամերիկյան հեռուստաշոուներից մեկին տված իր հարցազրույցում անկեղծացել է։ Գիտեք, դեռևս դպրոցական տարիքից ինձ մշտապես ուղեկցել են ազգությամբ հայ ընկերներ։ Նրանք հաճախ էին ինձ հրավիրում իրենց տուն, ու ես այնտեղ տեսնում էի այնպիսի միջավայր, այնպիսի հետաքրքիր մթնոլորտ, որը օտար էր ինձ համար, քանզի ոչ մի տեղ և ոչ մի ժողովրդի մոտ ես նման անմիջականություն դեռևս չէի հանդիպել։ Հայերը շատ հյուրասիր են, ասում, խոսում, ժպտում և նույնիսկ կերակրում են քեզ մինչև կշտանալդ։ Եվ ահա հենց այդ տարիքից, այդ շփումներից ժամանակ էլ ես հասկացա, որ չպետք է հեռանալ մարդկանցից, չպետք է լինել հպարտ և գոռոզ, պետք է լինել սովորական, մարդկային ու անմիջական։ Արևմտյան այդ շատ դեպքերում ձևական ու կեղծ արժեքները ինձ արդեն հոգնեցրել էին, երբ մարդիկ ժպտում էին իրար, սակայն մեջքի հետևում չարախնդում, իսկ հայերի մոտ բոլորովին այլ էր, նրանք իսկապես անկեղծ սրտով ուրախանում էին քեզ համար։ Դպրոցն ավարտելուց հետո, երբ արդեն ես հետաքրքրվում էի, որ մասնակցեի ավելի լուրջ ֆիլմերի նկարահանումներին, այդ ժամանակ ինձ օգնեց իմ խորթ հայրը, Փոլ Աարոնը։ Հետաքրքիր զուգատիպությամբ նաև Փոլ Աարոնի ամենամոտ ընկերները ազգությամբ հայեր են և աշխատում էին Հոլիվուդում տարբեր պաշտոններում, նրանցից ոմանք կինոգործակալներ էին, ովքեր որ փնտրում էին տաղանդավոր երիտասարդների, որպիսի նկարանային հոլիվուդյան տարբեր ֆիլմերում։ Եվ ահա, երբ մի օր նրանք մեզ հյուրընկալեցին, նրանցից մեկը անմիջապես իմ մեջ նկատեց մի բան, որը մինչ այժմ իմ շրջապատը մինչ այդ պահ չէր նկատում, և առաջարկեց, որ ես փորձերով մասնակցեմ մի քանի բեմադրության և ուղարկեմ այդ բեմադրության նկարանումները իրեն։ Կար ժամանակ անց ես ստացա հեռախոսազանգ, որ ինձ հրավիրում են Հոլիվուդ, և այդպես սկսվեց իմ հետագա պրոֆեսիոնալ կինոաշխարհում։ Պետք է ասեմ, որ այն երկիրը, այն քաղաքը, որտեղ որ ես ծնվել եմ, Բեյրութում, արդեն իսկ շատ էի հանդիպում հայերի, քանզի հայերը այնտեղ շատ էին, բայց երբ արդեն սկսեցի անձնապես ճանաչել ու շփվել նրանց հետ, հասկացա, որ այդ ժողովուրդը իսկապես հրաշալի ու տաղանդավոր մարդկանցով է լցված, հետևաբար ես պետք է իսկապես անկեղծ լինեմ ու իմ ամենաջերմ շնորհակալությունը հայտնեմ
այդ ժողովրդից, որինձ օգնեց լինել այս կարգի անմիջական շփվող, ինչպես նաև առաջին լուրջ քայլերը անել Հոլիվուդում։ Ռիվս այդ հարցազրույցին արտահայտել է նաև մի շարք խիստ կարևոր և մտածելու տեղիք տվող արտահայտություններ։ Նա ասել է. «Գիտեք, ես չեմ կարող մասկազմել այն աշխարհին, ուր կանայք չեն ուզում երեխաներ ունենալ, ուր կատնակեր փսլնքոտ լակոտները իրենց հաջողակ են համարում հայրերի մեքենաների ղեկին նստած, իսկ յուրաքանչյուրը, ով փոքրինչ իշխանություն ունի, փորձում է ձեզ ապացուցել, որ դուք ոչնչություն եք, ուր մարդիկ երկերեսանիորեն հայտարարում են, որ հավատում են Աստծուն, ալկոհոլի գավաթը ձեռքներում և իրենց դավանասկրոնի մասին բոլորովին պատկերացում չունենալով. Իմը չէ այս աշխարհը, ուր խանդը ամոթալի բան է համարվում, իսկ համեստությունը թերություն, ուր մարդիկ մոռացել են սիրո մասին և միայն զուգ ընկերոջ լավագույն տարբերակն են փնտրում. Ինձ համար ատելի է այս աշխարհը, ուր մարդիկ վերանորոգում են իրենց մեքենայի յուրաքանչյուր դետալը. Զզվել է, երբ երիտասարդ տղաները վատնում են ծնողների գումարները, խմելով ակումբներում ու ծռմռվելով պրիմիտիվ երաժշտության հնչյունների ներքո, իսկ աղջիկներին շատ դեպքերում դա հաճախ դուր է գալիս, ուր տղամարդնուկինը վաղուց արդեն չեն տարբերվում, և ուր այդ ամենը կոչվում է ընտրության ազատություն, բայց նրան, ով կհամարձակվի այլ ուղի ընտրել, կգամեն անարգանքի սյունին։ Ես ընտրել եմ իմ ճանապարհը, միայն ափսոսում եմ, որ ես փոխմբռնում չգտա այն մարդկանց մոտ, ու մոտ ամենաշատը այն փնտրում էի։ Բարեկամներ, Քիանու Ռիվզը այն հոլիվուդյան դերասաններից է, որի ֆիլմերը որպես ժառանգություն կփոխանցվեն հաջորդ սերուններին ու կդառնան դասականներ։ Ռիվզը ծնվել է 1964 թվականի սեպտեմբերի 2-ին Բեյրութում, չնայած նրան ամեծացել է Կանադայում ու համարվում է կանադայի քաղաքացի։ Դերասանի ամբողջական անունն է Քիանո Չարլզ Ռիվզ։ Նա 5 տարվա ընթացքում 4 ավագ դպրոց է փոխել իր վատ վարքի պատճառով։ Ավագ դպրոցում նա այդքան էլ հետաքրքրված չէր ուսմամբ, բայց երիտասարդ Ռիվզը սիրում էր հոկեյի խաղալ, չնայած սա էլ նրան չկարողացավ պահել դպրոցում։ Նա թողեց այն դերասանությամբ զբաղվելու համար։ 1991 թվականին Ռիվզը սկսեց գիթառ նվագել Dogstar անունը կրող խմբում։ Խումբը այժմ այլևս գոյություն չունի, բայց երաժշտությունը, ինչպես ինքն է ասում, դեռ իր սրտում է։ Սատանայի փաստաբանը ֆիլմում նկարահանվելու ժամանակ դերասանը համաձայնել է, որ պրոդյուսերները մի քանի միլիոն դոլարով կրճատեն իր աշխատավարձը, որպեսզի Ալ Պաչինոին կարողանան ընդգրկել ֆիլմում։ Ռիվզն առաջարկել էին խաղալ Հիատ ֆիլմում Ալ Պաչինոյի ու Ռոբերտ Դե Նիրոյի հետ, բայց նա մերժեց այդ առաջարկ ու դրա փոխարեն մարմնավորեց Շեքսպիրի Համլետին 789 նստատեղ ունեցող դահլիճում։